Սիրելի բարեկամներ, քիչ առաջ ես էլ դիտեցի չակերտներով հերոս կնոջ վարքագիծը վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ զրույցում եւ անկեղծ ասած տարակուսած եմ, որ բժիշկը, որ ըստ էության միտված է բժշկելու, որ միտված է խաղաղեցնելու, որ մարդասիրական մասնագիտությունը ըստ էության կարող է դեմ լինել խաղաղությանը, որը մենք հաստատել ենք, բերել ենք մեր երկիր, անկախ այն հանգամանքներից, թե իրենց ընտանիքում ինչ է տեղի ունեցել, մեր շատերի ընտանիքներում մենք ունեցել ենք կորուստներ, այդ թվում ես հորեղբոր տղա եմ կորցրել 44-օրյա պատերազմում եւ նաեւ նրա վառ հիշատակի համար եմ պայքարում, որ խաղաղությունը հարատև լինի, որ նրա երեխաները երբեք չզգան պատերազմի ռիսկը, արհավիրքը եւ խաղաղ ապրեն իրենց երկրում, իրենց ինքնիշխան, անկախ երկրում, պետությունում, որը սիրում է իրանց, եւ չեմ հասկանում որևէ մեկին եւ հատկապես մարդասիրական մասնագիտություններ ունեցող մեր քաղաքացիներին, երբ որ նրանք փորձում են անել հակառակը։